Ողջույն նարգելի հեռուստատեսող, մենք շարունակում ենք մեր իրական օրակարգի ֆորմատով Հայաստանի կարևորագույն խնդիրների քննարկումները քաղաքագետներ Երվանդ Բոզյանի եւ Ստեփան Դանելյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոնակ, եւս մեկ անգամ այս առիթի համար։ Մենք մի քանի հետաքրքիր թեմաներ ունենք, այսպես նախապես քննարկված, որ պետք է ավելի լայն քննարկենք։ Այն թեման, որի մասին այսօր խոսելու ենք, առաջին եթերում, եթե չեմ սխալվում, մենք այսպես է բանցիկ խոսեցինք, խոսքը սեփականության, օրինականության, հա, կապիտալի մասին է եւ կապիտալի դրա օրինականության կամ ոչ օրինականության ազդեցությունը քաղաքականության հանրային կյանքի վրա ընդհանրապես, հա։ Հայաստանում գրեթե բոլոր իշխանությունների օրոք խոսվել է կապիտալի ոչ օրինական լինելու մասին, այսինքն մեծահարուստները իրենց հանրության լայն շերտերի աչքերում իրենց ունեցածի լեգիտիմությունը չեն ունեցել, այսինքն մարդիկ կարծում են, որ դա թալանի հետևանք է, ու մեծամասն իհարկե ճիշտ էլ կարծել են, որ այդպես եղել, որովհետև Հայաստանում հիմնականում մեծահարուստն եղել բոլոր նրանք, ովքեր պետական պաշտոններ են զբաղեցրել։ Ես հիմա կուզեի քննարկումը սկսենք այստեղից, որտեղից սկսվեց, արդյոք հնարավոր էր, երբ Հայաստանը անկախացավ, կապիտալի կուտակման այլ մոդել դնել եւ չստանալ այս պատկերը, եւ արդյոք այս պատկերը, երկու հարց, այս պատկերը համապատասխանում է այն ընկալման, ինչ կա հանրության մոտ, որ ով հարուստ է, թալան չի է։ Խնդրեմ, պարոն Բոզանդին, սկսեմ։ Ասեմ, Բորի ջան, միանշանակ հանրության պատկերը 100% համապատասխանում է իրականությանը, բայց ասեմ, որ տարբերակ, որ մենք կարողանայինք խուսափենք այս տարբերակին, կարծում եմ, որ չունենք։ Ինչու՞, որովհետև Հայաստանը, լինելով խորհրդամիության, այսպես ասած, հանրապետություններից մեկը, հա, ինքը այնուամենայնիվ որպես, այսպես ասած, Սպուտնիկ էր Ռուսաստանի շուրջ։ Եթե Ռուսաստանը գնար չինական տարբերակով, չինական զարգացման տարբերակով, ապա այդ ժամանակ հնարավորություն կար, որ Հայաստանում էլ այդ սեփականաշնորհման գործընթացը ավելի ուրիշ ձևով գնար։ Եվ այդ քո ասած արդեն սկզբնական կապիտալի կուտակման խնդրի պրոբլեմ չրաճան, որովհետև կապիտալիզմի զարգացման համար պետք է սկզբնական կապիտալի կուտակում։ Էդի բոլոր տեսաբանները դրա մասին ասել էին, լավագույնը դա Մաքս Վեբերն է ներկայացրել։ Միացյալ Նահանգներում այդ կապիտալի կուտակումը ոնց էր։ Եվրոպայի բոլոր գողերը, սրիկաները, կաշառակերները, հանցագործները Եվրոպայում փողը կուտակում էին, այնտեղ լեգիտիմ չէր այդ իրանք, չէ՞։ Գնում էին Միացյալ Նահանգներ, այդ փողը սկսում էին գործի մեջ դնել եւ իրանք դառնում էին օրինակելի, այսպես ասած, կապիտալի տերեր։ Այդ կապիտալը Միացյալ Նահանգներում լեգիտիմ էր, Եվրոպայում լեգիտիմ չէր։ Ինչպես որ ցանկացած գործարար, որ գալիս է Հայաստան, չէ՞, դրսի, որ փողը դրսում է աշխատել, ինքը լեգիտիմ է։ Այստեղ ունի լեգիտիմություն։ Այն մարդը, որ ստեղ է փող աշխատել, սկզբնական ինքը լեգիտիմություն չունի, որովհետև այդ փողը ո՞րտեղ պետք է ունենար ինքը։ Համաձայն ես։ Այսինքն սա խաղի կանոնի շատ տրամաբանական բան է։ Այսինքն եթե մենք նայենք օրինակ բանի բիզնես դաշտից, չէ՞, ապա կարելի ասել, որ Հայաստանում պայմանական, ասենք, երկու անուն ասեմ, որոնք պոտենցիալ կարան լեգիտիմ ստեղ կապիտալի բան ունենային։ Մեկը Քրքորյանն էր, Միացյալ Նահանգներից, որ գար, ոչ մեկ չէր ասի, թե այդ փողը ինքը որտեղից է աշխատել, որտեղ Հայաստանում ինքը չի աշխատել։ Եվ երկրորդը, ասենք, օրինակ նույն Սամվել Կարապետյանը Ռուսաստանից, որը էլի փողը աշխատել է Ռուսաստանում եւ ինքը իր կապիտալը Հայաստանում 100%-ով լեգիտիմություն ունի։ Հայաստանյան բիզնես դաշտի ներկայացուները այդ լեգիտիմությունը չունեն, ոնց որ Քրքորյանը կամ Սամվել Կարապետյանը։ Շատ հասկանալի պատճառ, որտեղ իրանք ստեղ են այդ փողը աշխատել։ Առավել եւս նախկին պաշտոնյաները, բան դրանք արդեն 100%-ով լեգիտիմություն չունեն, որ այսպես ասած, թե որտեղից այդ կապիտալը իրանց, որովհետեւ շատ հասկանալի պատճառներով բոլոր աշխարհի բոլոր տեղերում կապիտալի սկզբնական կապիտալի կուտակումը, Մաքս Վեբերի ինքը ասում է, որ դա հիմնականում գալիս է թալանից, կաշառք վերցնելուց, գողությունից, հանցագործներից։ Միացյալ Նահանգները որպես երկիր, դա միգրանտների երկիր է, ձևավորվել է հենց այդպես, այսինքն Եվրոպայից, այլ ծայրամասերից այդ մարդիկ մեծ գումարները կուտակելով, գողությամբ, կաշառակերությամբ գնում էին Միացյալ Նահանգները, լեգիտիմացվում էր այդպես, ինքը օֆշորային այդպես էլ տարածք էր այս դառնում։ Դա համար Միացյալ Նահանգները շատ արագ կապիտալիզմը զարգացավ, որտեղ առանց սկզբնական կապիտալի կուտակման դա հնարավոր չէր։ Խորհրդամիությունը, որ փլվեց այդ ժամանակ Հայաստանում, խորհրդամիության մեջ կար այդ դիսկուրսը, եւ այդ ժամանակ դուք հիշում եք, Գայդարը առաջ բերեց այն գաղափարը, որ եթե մենք չձևավորենք կապիտալի սկզբնական կուտակումը, մենք չենք կարող կապիտալիզմ զարգացնել, եւ որի արդյունքում խորհրդային համակարգը վերադառնան, եւ մենք, այսպես ասած,
չեն կարող կապիտալիզմի ճանապարհով գնալ եւ հին համակարգը կվերականգնվի։ Դրա համար իրենք ասին ավելովա մենք գողության այսպես ասած բանին աշխները փագենք, որ կապիտալիզմը սկզբնական կուտապուն ձևավորվի, որպեսզի կապիտալիզմը զարգանա եւ անվերադարձ դառնա խորհրդային փլուզման այսպես ասած բան։ Այնուամենայնիվ այդ ժամանակ այսպես ասած եկավ այն կոնցեպտը, որ դա պետք է ճանապարհով գնանք, բայց որպեսզի մաքսիմալ ցիվիլ լիներ դա, ֆորմալ գոնե ձևական ցիվիլ լիներ, ինչ եղավ, ձևավորվեց այսպես ասած վաուչերների համակարգ, մեր մոտ այդ վաուչերների համակարգը ձևական մասն էր, որպեսզի թողս փչելու բան էր, որպեսզի հասարակ մարդուն ասել, գիտեք, իր դեք քեզ ենք շանս տալիս, ուրիշներ ենք շանս տալիս, բայց հասկանում ենք, որ այդ մարդը, որ մեծ փող ունի, ավելի մեծ ինքը այդ գործան, ինքն ասել պակրաշնույթ, դու էլ կարաս այդ քո վաուչերը ծախես վաղը մյուսը 10-20 հազար դրամով բանես, սովաս չմնաց։ Այսինքն բոլորը հասկանում են, որ այդ վաուչերն է, դա ձևական մասն էր, բայց այդ ճանապարհը գնալու դա դատապարտված մի ճանապարհ էր, որտեղ կապիտալը լինելու էր ոչ լեգիտիմ։ Դրա համար այդ կապիտալը ոչ լեգիտիմա ոսոբետական ամբողջությամբ բոլորի մոտ երկնում կամ այլ խնդիրա, որ տարբեր երկրներ այդ խնդիրը կարողացան ոնց լուծեն, որ մենք հիմա լուծմանը գնանք բանոզան, խնդրեմ բան դալ, արդյոք հնարավոր այլ ճանապարհով գնալ։ Այլ ճանապարհով հնարավոր չէ, Երևանը շատ լավ ներկայացրեց, այդպես էլ իրավիճակը, տեսական մասը լավ էր, բայց շատ կարևոր է այդ հարցը քննարկել երկրի անվտանգության առումով։ Ուրեմն այս անվտանգությունը կբաժանեմ երկու մասի՝ ներքին հանրային համերաշխություն ձևավորելու համար եւ երկրորդը արտաքին անվտանգության առումով։ Ուրեմն երկրի ներսում 90-ական թվականներից սկսած քաղաքական անդիմությունը միշտ հետևյալ կոչով էր հանդես գալի, որ ահա տեսեք թալանչիներ են, երկիրը թալանում են, մենք գալիս ենք թալանայի դեմ, հա, հետո գալիս են իրանք էին թալանում, եթե ստացվում էր կամ եթե ընդդիմություն էին դառնում, գործարքի մեջ էին մտնում։ Եվ 2018 թվականին այդ թալանի դեմ պայքարը բերեց իշխանափոխության, որը բերեց ողբերգության։ Այսինքն, եթե հանրության մեջ չկա սեփականության լեգիտիմության զգացողություն, դա եւ երկիրը չի զարգանա, որտեղ մարդիկ կվախենան մեծ գումարներ ունենալ եւ դուրս կտանեն, եւ երկրորդը այ նման դեմագոգները գալիս են եւ երկիրը ավիրում են։ Եվ երկրորդ ասպեկտը, մենք հետո մանրամասն կխոսենք, երկրորդ ասպեկտը, եթե երկրում կա մարդը սեփականությունը լեգիտիմ չի, դա նշանակում է դու արտաքին ազդեցության տակ ես մտնում։ Ես ձեզ բերեմ մի հատ օրինակ, որը վերջերս տեղի ունեցա, բայց մարդիկ դրա իմաստը չհասկացան, դա ինչ էր նշանակում։ Ուրեմն տարածվեց Լոս Անջելոսում Գագիկ Խաչատրյանի դղյակը։ Բոլորս հասկանում ենք, որ աս երևույթին այդ մարդը լավ կոռուպցիոներ ա եղել, հա, ֆինանսների նախարար ա եղել, լավ, 140 միլիոն դոլար արժեր է տուն ընդհանրապես, պետական եկամուտների պետն ա եղել, չէ։ Ես ուզում եմ այս երևույթը, նկարը տարածվեց, միաց հայտարարվեց, որ Միացյալ Նահանգների կառավարությունը ասեց, որ մենք կվաճառենք բարձր գնով եւ գումարը կվերադարձնենք Հայաստան, թե Միացյալ Նահանգները ինչ գործ ունի գնի հետ կապված, ինչպես վաճառի, եւ այդ նկարը տարածվեց։ Սա ինչ էր նշանակում։ Դա նշանակում էր, որ Հայաստանի բոլոր քաղաք գործիչները, օլիգարխներ, պետական գործիչներ եւ այլն պատկալպակում, էլ է։ Իրանք կալպակի տակ են, որովհետեւ նախ ասում է, մենք ձեր բոլորի գումարները ունեցված, այս նույն ձևի կարող ենք բան անել, բռնագրավել եւ ասել դրան կոռուպցիոն հիմք ունեն, ինչ որ մասով երևի ճիշտ կլինեն, եւ բոլորը պետք է մեզ ենթարկվեք։ Եվ դու դուրս է գալի, որ Հայաստանի սաղ են ակտիվ զանգվածը, որոնք ինչ որ գումարներ ունեն, դրսի արևմուտքի վերահսկողության պայմանավորվածություն։ Պարոն Արմանովիտ, ֆանտաստիկ թեմա, բացիկներություն եմ հնարավոր։ Ես շարունակություն։ Այո, շարունակությունը ես ուզում եմ նպաստեմ այդ շարունակության, որովհետեւ տեսեք, մենք գաղտնիք չի, մենք արդեն այսպես անոնսում եմ, կարծեք թե համաձայնեցինք, որ Հայաստանի պետական պաշտոնյաների եւ նախկին եւ հիմա մեծ մասը զբաղված եղել թալանով, այսինքն կուտակել է կապիտալ կոռուպցիայի սև փողերի միջոցով։ Եվ այստեղ, երբ որ դու ունես ոչ այդքան օրինական փող, որտեղ որ տանում ես արտաքին աշխարհ, դու այդտեղից ընկնում ես կախվածության մեջ, ինչպես դուք շատ տեղին նկատեցիք, հա։ Արդյոք տեսեք, մարդիկ կարևորագույն պաշտոններ են զբաղեցրել, մեծ կապիտալ են կուտակել, ասենք չգիտեմ 500 միլիոն դոլար։ Արդյոք 500 միլիոն դոլար ունեցող գործիչը, որը պետական պաշտոն ա, չի գիտակցում, որ օրինակ իր փողը երբ տանում է արևմուտք, չգիտեմ, դա կտանի
Շվեյցարիա, կտանի Վատիկան, կտանի ուրիշ ավելի ապահով բանկեր, եթե կան դրանցից ապահով, որ ինքը կախվածության մեջ ընկնում այդ կենտրոններից։ Սա ձեր թեմայի շարունակությունն է, խնդրեմ շարունակեք։ Գիտեք ինչ, այդ մարդիկ ուրիշտեղ այդ գումարը տանելու խնդիր չունեն, հնարավորություն չունեն, որտեղ միակ երկի տեղը, որտեղ համարվում էր կա սեփականության իրավունք, դա անձեռնմխել է, դա արևմուտքն էր։ Եվ բնականաբար արևմուտք եւ երկրորդ պահը կա, եթե այդ գումարները բացահայտվում է, երկրի ժողովուրդը տեսնում է, որ գիտեք ինչ, սրանք կոռուպցիոներ են եւ նաեւ երկրի ներսում են սկսում իրենց ապրել, դա նույնպես կախվածության բանան։ Բայց արևմուտքում այս վերջերը ռուսական էս ուկրաինական պատերազմից հետո, երբ որ սկսեցին ռուսական այդ օլիգարխները, պետ չինովնիկներ եւ այլն ունեցվածքը բռնագրավել առանց դատական պրոցեսի, առանց ապացույցների, որտեղ մի բան է, եթե երկիրը ըստ իրենց պատերազմը սկսել անօրինական, դու երկրին պատժի, բայց մարդկանց ինչու ես պատժում, եթե նրանք ունեն իրավունք։ Կյանքը ցույց տվեց, որ այդ իրավունքից նրանք զրկված են։ Դա եւս մեկ զանգ էր Հայաստանի բոլոր այս դաշտին, քաղաքական եւ ոչ քաղաքական, որ իրենք պաշտպանված չեն, արդեն սեփականության լեգիտիմությունը դրսում ապահովված չէ, առաջ միակ տեղն էր, որտեղ կարային այդ գումարները տանեին։ Եվ ես ավելի վատ բան ասեմ, այս գործող իշխանությունը այսօրվա, ուրեմն ՀԿ-ներում, Transparency International եւ այլն, սկսել են վերջերս լավ ուսումնասիրություններ անել, թե այս նոր կառավարությունը ինչ կոռուպցիոն սխեմաների մեջ է գտնվում, եւ նրանք արդեն նույնիսկ այս կառավարությունը, որ ամբողջովին երևի թե չի ենթարկվում արևմուտքի պահանջներին, իրենք նույնպես հայտնվել են, այսինքն այդ բանի տակ, այդ ճնշման տակ։ Հիմա հարցը հետեւյալն է, սա երկրի անվտանգության հարց է, թե երկրի անվտանգության հարց չի։ Դրա համար ես այս սեփականության իրավունքը դա ոչ միայն զարգացման հնարավորություն է ստեղծում, ոչ միայն հանրային համերաշխության խնդիր կարող է լուծել, դա նաև լուծում է երկրի անվտանգությունը, երբ որ քո էլիտան հայտնվում է այլ երկրի վերահսկողության տակ, ազդեցության տակ։ Պարոն Բոզան, ի՞նչ կասեք այս մասով։ Հետաքրքիր դիսկուրս առաջարկեց։ Ասենք ասեմ, դա նորություն չի, ես մենք ինչ որ մենք խոսում ենք, բնականաբար արևմուտքը վերահսկում է այդ այսպես ասած օլիգարխիկ փողերի միջոցով երկրների ներքին քաղաքական կյանքը, դուք հիշում եք, որ ռուս-ուկրաինական պատերազմից հետո իրանք փորձեցին ռուսական այսպես ասած օլիգարխներին, Ստեփանի ասած, այսպես ասած ունեցվածքը սեփականը շնորել, որպեսզի կարողանան ազդեն, որպեսզի իրենք իր հերթին ազդեն Ռուսաստանի իշխանության վրա, որպեսզի կարողանան փոխեն Ռուսաստանի իշխանության քաղաքականությունը։ Ես կտրեմ, ոչ միայն օլիգարխների, ոչ միայն պետական չինովնիկների, դատավորներ, դատախազ, այլ նույնիսկ լրագրողներ, որոնք պետական կուրսն են առաջ տանում։ Գիտեք, ես հենց ասեմ, պարզա, իրանք ամբողջ վերնախավը, ամբողջ էլիտան մտավոր եւ կառավարչական։ Իրանք ցանկացած մարդու վրա կան այդ նույն բանը կիրառեն։ Եվ գաղտնիք չի, որ իրանք եւ կիրառում են Վրաստանի վրա, եւ Ուկրաինայի վրա, եւ Հայաստանի վրա, եւ Ռուսաստանի վրա։ Իրանք ուղակի կամ անուղակիորեն միշտ այդ լծակը օգտագործել են այս երկրների ազդեցության համար, որպեսզի իրենք կարողանան որոշակի քաղաքական նիշան գրավել։ Եվ այս վերջի այս Փաշինյանական իշխանությունը ֆունդամենտալ է արդեն հայտնվել իրանց թակարդի մեջ, որովհետև եթե նախկինները փորձում էին որոշակի հասկանալի պատ իրանց գումարները այսպես ասած արևմուտքում էին, եւ արդեն իրենք օբյեկտիվորեն չէին կարող բալանսավորված քաղաքականություն չվարեին, որովհետև եթե իրենք վարեին միակողմանի այսպես ասած քաղաքականություն, ապա իրանք սանկցիաների տակ կհայտնվեին եւ կունենային լուրջ խնդիրներ, դրա համար իրանք ստիպված նաեւ դրա պատճառով վարում էին բալանսավորված քաղաքականություն։ Ապա այս իշխանությունը, քանի որ ինքը իր հրճակված սկզբունքով հայտարարեց, որ ինքը այս ճանապարհը վագնալու, ինքը ամբողջովին հայտնվել այդ թակարդի մեջ, եւ հիմա այդ թակարդում իրանց վրա այն ճնշումներն են գործում, որ ստիպեն, որպեսզի Հայաստանը վերջնականապես դուրս բերեն այսպես ասած այս դաշտից, մտցնել իրենց դաշտը, որը արդեն բարձ բուն իմաստով սպառնալիք կլինելու Հայաստանի ամենտանցյան համար։ Ես համաձայն եմ Ստեփանին, որ Գագիկ Խաչատրյանի այդ օրինակը դա մի մեսիջ է մնացածներին, որ իմացեք, եթե դուք հանգարց խանգարեք այս քաղաքականությանը, ապա մենք բոլորի գործերը կբացենք եւ ձեր ժողովուրդը կտեսնի, թե ինչ է։ Բայց ամենամեծ ցինիզմը կայանում է նրա մեջ, որ նույն ամերիկացիները ստիպեցին, որ այս մոդելով կապիտալիզմի
Հայաստանը, Վրաստանը։ Ես հիմա հաջորդ հարցս էր, որի պատասխան դուք տվեցիք, արդյոք արևմուտքին էս ձեռնտու չէր, որ Հայաստանի պետական համակարգը նման կոռումպացվածությամբ լինի, որպեսզի կառավարել։ Միանշանակ աշխատեն սեյֆ փողեր, տանեն իրենց մոտ ու հայտնվեն գերության մեջ։ Ուրիշան, միանշանակ իրանք դա ծրագրել ի սկզբանե, երբ որ դիսկուսիա էր գնում Ռուսաստանում, թե որ ճանապարհով արժի գնալ այդ բարեփոխման, այնտեղ կար ֆունդամենտալ խնդիր, որ ճիշտը չինական տարբերակով գնալներ, ապա այսպես կոչված դեմոկրատները ամեն ինչ արեցին, որ այս ճանապարհով գնան, որտեղ պետք լինի սկզբնական կապիտալի կուտակում։ Իսկ քանի որ խորհրդային միության մեջ ֆորմալ իմաստով 100 մարդ չէր կարող լինել, իրանք լեգիտիմացրեցին, որ նախագահական կապիտալը ապօրինի, ապօրինի փողը կարելի է ձևավորել որպես սկզբնական կապիտալի կուտակում, կարելի է աչք փակել դրա համար, որի արդյունքում ամբողջ այս պոստսովետական կապիտալը ինքը դարավ արդեն ոչ լեգիտիմ բոլոր ժողովրդի համար։ Այլ խնդիր է, որ մի ժողովուրդը կարող է հրապարակային սիստեմա, մի ժողովուրդը կարող է թաքուն մտածի, բայց բոլորի համար այս կապիտալը արդեն լեգիտիմ չի։ Նույն ձևով կստացի ասեմ, որ կար նաև Եվրոպայում, Ամերիկայում, բայց դա երկար ճանապարհ անցնելով իրանք կամած կամած մաքրվել են այդ իմաստով։ Բայց մենք այդ խնդրեմը ունենք։ Այլ խնդիրա, որ ինչպես անենք, որ այս թակարդից մենք կարողանանք դուրս գանք, որտեղ դա շատ ֆունդամենտալ թակարդ է, որտեղ իսկապես խորհրդային միության ժամանակ բոլոր հավասար պայմաններով մարտիկ էին, մարտիկ, որ պրոֆեսորներ էին, դոկտորներ էին, տեխնացիներ էին, մտավորական ակտիվ կերպարներ էին, իրանք հայտնվեցին շատ ծանր ուղեկից, իսկ կներեք երրորդ կամ չորրորդ դասարան կրթություն ունեցող մարտիկ մեկ էլ հայտնվեցին, ասենք, չգիտեմ, օլիգարխներ դարձան, միլիոնատեր դարձան, որը բոլորի համար հասկանալ է, որ դա արդարության հետ որևէ կապ չունի, խելք հետ էլ ոչ մի կապ չունի։ Հիմա տեսեք, այս իշխանությունը եւս թաթախված է կոռուպցիայի մեջ, երևի թե երբ որ շատ ավելի տվյալներ բացվեն, կտեսնենք, որ շատ ավելի վատ վիճակ է, քան նախկինների կամ նախորդների ժամանակ։ Մի բան ակնհայտ է, գոնե ինչ որ հրապարակվում է, բոլոր ինչ որ դղյակներ են կառուցում, տներ են առնում, գերթանկարժեք, հա, տներ են, ասենք, մի քանի 100,000 դոլարանոց տներ են առնում նախկին թալանչի գործարարներից պետական պաշտոնյաներ, որոնք, ասենք, 100-200,000 դրամի աշխատավարձ են ստանում մինչև 18 թվականը։ Բայց մի այլ դրվագ էլ կա, սրանք օգտագործեցին ժողովրդի արդար դժգոհություն այդ նախկին այսպես կոչված թալանչիների դեմ, նույն, ասենք, Սամվել Ալեքսանյանին ամենավառ օրինակներա, Փաշինյան, ասենք, երևի թե խորհրդանական մի նստաշրջան կամ քարորիա չկար, որտեղ չխոսեր Սամվել Ալեքսանյանի մասին, ում ինքը կոչում էր Լֆիկ Սամո, լֆիկական Օսվենցում, չգիտեմ, սպանություն էր, սպանության դեպք կար, հիշում եք, ասում եք, որ պատվերը տանում է դեպի Սամվել Ալեքսանյան, բայց եկավ իր իշխանությունը, պարզվեց Սամվել Ալեքսանյան ոչ միայն սպանություն չի պատվիրել, թալան չի արել, այլ պարզվեց, որ Սամվել Ալեքսանյանին պատկանող մոբայլ ցենտրը, որը նախկինների ժամանակ երբեք առաջատար տեղերում չի եղել որպես հարկատու, հանկարծ դարձավ երկրորդ հարկատուն, այսինքն բիզնեսը այնքան աճեց, այնքան քվոտաներ ստացան, պարզ է, սպայն Ռուսաստանի Դաշնություն վերաարտահամբող այդ հեռախոսների համար, բայց այնուամենայնիվ սա այստեղ ակնհայտ դրվում է իշխանական, այսպես ասած, դաբրոն։ Եվ սա մի կողմ, եւ մյուս կողմից ես նայում եմ, որ եթե Սամվել Ալեքսանյանի տեսանկյունից նայես կամ իր նման գործարարների տեսանկյունից, իրենց համար էլ այս իշխանությունը առավել ձեռնտու է, քան նախկին անգամ։ Եթե նախկին իշխանությունների ժամանակ իրենք ստիպված էին բացի բյուջե վճարելուց նաև ինչ-որ խնդիրներ լուծել, եթե ասենք, չգիտեմ, Բաղրամյան 26-ից զանգ գար կամ կառավարությունից, իրենք պիտի այդ խնդիրները լուծեն, հիմա իրենք գործ ունեն մարդկանց հետ, ում 10-20,000 դոլարով երևի թե կարելի է հարցերը լուծել, հա, պետական պաշտոնյաները արդեն այդ գնով չի լինում հարցը, այդ գնով արդեն չի լինում, իրանք արդեն այս նորերը սովորել են հնի գները, եւ այդ գները վերականգնված են։ Հիմա հարցը հետեւյալն է, ո՞նց ստացվեց, որ ժողովրդին կարողացան համոզել, որ այ մենք գանք, դուք ազատվելու եք լֆիկական Օսվենցումից, բայց բարձր ժողովուրդ հայտնում է այնտեղ, ես մի փաստ եմ բերեմ, հա, 18-ից հետո ավելի շատ մանր առևտրի կետեր են փակվել, ի հաշիվ նրա, որ բացվել են Երևան Սիթիներ, բան, մոլեր, որոնք պատկանում են Սամվել Ալեքսանյանի։ Եկեք շարունակենք ազգային անվտանգության կոնտեքստում, հա, նայեք, 18 թվականից հետո Հայաստանում ստեղծվեց հակակառուցող մարմիններ, չէ՞, այդտեղ դատավորներ, դատախազներ եւ այլն եւ այլն։ Մարդիկ չեն հասկանում, թե դա ինչ է նշանակում։ Ուրեմն ես երկու օրինակ բերեմ Ուկրաինայից ու Վրաստանից։ Միջև այդ ուկրաինական կոնֆլիկտը
Ուրեմն մեծ վեճ կար Ուկրաինայում հակակոռուպցիոն դատախազի եւ դատավորների նշանակման հարցում։ Ուրեմն Զելենսկին այն ժամանակ պայքարեց եւ իր իշխանությունը, որ այն ռեֆորմները չկատարվեն, ինչ արևմուտքը պահանջում է։ Ինչի համար եւ նշանակում է իրենք վերահսկողություն ունենան, որտեւ այդ հակակոռուպցիոն համակարգը դա մարդիկ են, որոնք արևմուտքի կողմից են վերահսկվում եւ ամբողջ պետական ապարատը նախագահից սկսած դաժան վերահսկողության եւ շանտաժի տակ են գտնվում, որտեւ այդ ամբողջ հակակոռուպցիոն համակարգը, որ սկսեր աշխատել, նա վերահսկելու էր բոլորին։ Նույն խնդիրը 5 տարի առաջ կար Վրաստանում եւ Վրաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները փչացան հակակոռուպցիոն դատավորների նշանակման մեխանիզմի ժամանակ, մեծ վեճ էր գնում։ Ուզում են բացարձակ անկախ լինեին այդ դատավորները, այսինքն կախված արևմուտքից։ Եվ փաստորեն ամբողջ վերնախավը Վրաստանի հայտնվում էր այդ ակցանի տակ հակակոռուպցիոն մարմինների եւ Վրաստանում պայքարեցին, որ այդ օրենքը ընդունվի այնպես, ինչպես իրենք են ցանկանում, և առաջ անգամ սկսեց փչանալ հարաբերությունները։ Հիմա Հայաստանում այդ ոչ ոք ուշադրություն չի դարձնում հակակոռուպցիոն այս ինչ պրոցեսներ են գնում Հայաստանում, և ոչ ոք ուշադրություն չդարձրեց, որ այդ հակակոռուպցիոն մարմնի ղեկավարի շուրջը վեճ եղավ Հայաստանում, որտեղ ՀԿ-ների ներկայացուցիչին հանեցին, այս գործող իշխանությունները իրենց մարդուն նշանակեցին, այսինքն և այդ ՀԿ-ները, որոնք արևմուտքից են վերահսկվում, իրանք մեծ աղմուկ բարձրացրեցին դրա շուրջ, որ գիտեք ինչ, ազնիվ մարդուն հանեցին, իրենց մարդուն նշանակեցին, այսինքն նույնիսկ այս իշխանությունները հասկացան, որ այդ համակարգը իրենց վերահսկողության մեջ է դնում, այսինքն երբ որ պետք է կառուցվի, կզբաղվեն, երբ որ պետք չի, չեն զբաղվի։ Եվ նաև մի դեպք հիշացնեմ, հայտնի դեպքը Բայդենի հետ կապված Ուկրաինայում, երբ որ Բայդենի տղան Բուրիսմա կազմակերպություններ գրանցվել Ուկրաինայում, որտեղ մեծ կոռուպցիա էր տեղի ունենում, եւ երբ որ Ուկրաինայի դատախազը գլխավոր այդ գործը բացեց Լուցենկոն, Բայդենի պահանջով, որ գիտեք ինչ, մենք ձեզ չենք օգնի, գումարներ չենք տա Ուկրաինա, այսինքն պետական գումարներ մենք ձեզ չենք տա, եթե այդ Լուցենկոն չանեք։ Լուցենկոն չէր, այդ բանը ուրիշ մազգանն է երբի խառնացի։ Հա, ազգանը խառնացի, դա բանի Պարաշենկոյի բանն էր, խնամին էր։ Խնամին։ Իրեն հանեցին, այսինքն Միացյալ Նահանգների պահանջով Ուկրաինայում հանվեցին գլխավոր դատախազը, որը կոռուպցիոն գործեր էր բացում։ Այսինքն մեր կոռուպցիոն գործերը չբացեք, ձեր կոռուպցիոն գործերը մեր վերահսկողություն։ Մենք ասենք երբ կբացեն։ Մեր վերահսկողություն եւ մեր մարդիկ կնշանակվեն այդ։ Դե բան մակուղակի ավելացնեմ, այդ քննարկման ժամանակ հետաքրքիր տեսարան ասեմ, որ երբ որ քննարկվում էր կաբինետի անդամները հավաքվեցին, Պարաշենկոն էր նախագահներ, ապա կենտրոնում նստեց Բայդենը, Պարաշենկոն նստեց իր կողքը որպես քարտուղարուի, եւ այդ քննարկումն է գնում էր, եւ Բայդենը ասաց, ես տալիս եմ ձեզ 2 թե 3 ժամ, որ դուք հանեք այդ մարդուն խնամուն, որի արդյունքում այդ միլիարդները դուք կստանաք կամ չեք ստանա։ Սա ես ուղղակի ասում եմ, թե ինչ սա այն ախվացությունը եւ այդ կներեք գաղութականացված պրոցեսը, որ կա Ուկրաինայում, հիմա այդ պրոցեսը գնում է արդեն Հայաստանում, այս տիպի մակարդակի վերջին 30 տարի մեջ երբևիցե չի եղել, ասեմ ձեզ։ Նայեք, երբ որ 18 թվականից հետո սրանք ինչպես եկան իշխանության, հասարակությունը բաժանելով սևերի, եսպիտակների, լավերի եւ բատերի, եւ գնում էր թալանի դեմ, հա, միջև վերջի մուկ, միջև վերջի քյաբա, բան վերադարձնելու եմ, եւ հասարակության մեջ այդ ատելության մթնոլորտը մցնելով իրենք հայտնվեցին թակարդում, բայց հայտնվեցին ոչ թե մեր թակարդում, այլ դրսի թակարդում, որը մենք վճարեցինք Արցախի պատերազմով, զոհերով, տարածքների կորուստով, հիմա Հայաստանի տարածքներն են կորցնում, հիմա միջանցքն են պահանջում տալ, եւ հենց դրա համար այդ հակակոռուպցիոն գործերն են բացում ՀԿ-ները որպես շանտաժ, որ իրենք դա տան, եւ փաստորեն ամբողջ Հայաստանը այդ քաղաքականության պատճառով հայտնվեց թակարդում։ Կոռուպցիան շատ բան բան է, կոռուպցիայի դեմ մենք պետք է պայքարենք, բայց այդ կոռուպցիան ով ինչի համար է օգտագործում։ Հիմա պարոն Դանելյան, քանի որ ասի կոռուպցիան շատ վատ բան է, ես եւ պայքարի մասը խոսիկ, մենք վերջում երևի կգանք նրան, թե ինչ ենք մենք առաջարկում որպես առաջարկ հանրության, որովհետեւ միայն քննադատությունը չի։ Հիմա հետաքրքիր հարց է առաջանում, հա, ես զրույցից փաստորեն ես մի քանի հարցերի պատասխան գտա ինձ համար, որ չունեի, օրինակ ինձ համար միշտ անհասկանալի էր, թե նախկին իշխանությունների շատ ներկայացիչներ
որոնք միլիոններ, գուցե նաև միլիարդներ են կուտակել եւ հետապնդվում են այս իշխանությունների կողմից, ինչու օրինակ տրամբանականը, չէ՞, որ իրենք պետք է փորձեն օգնել այն խմբերին, որոնք պայքարում են այս իշխանությունների դեմ։ Հիմա կարծեք թե ձեր մեկտաբանությունից իմ հարցի պատասխանը հասկացա, որովհետեւ իրենց թույլ չեն տալիս այն կենտրոնները, որտեղ գտնվում են իրենց փողերը։ Եվ մի հատ ուրիշ հարցի պատասխան չկա։ Ես միջև էս ուղղությամբ չեմ մտածել, այնպես որ մարդիկ չեն մտածում, ինչի 2018 թվականի այսպես կոչված հեղափոխություն տենց հեշտությամբ կատարվեց։ Այսինքն գուցե այստեղ էլ լուծումներ կան, այս պատճառներն են նաև, ովում վերահսկողության տակ է եղել եւ ով է գնացել կոմպրոմիսի իշխանությունը տալը, որովհետեւ այլ տարբերակ չուներ, համ բացվեր ժողովուրդներ իրենց ապելու եւ ինչ որ քայլեր կաներ, համ դրսից իրենք կկորցնեն այդ ամեն ինչը։ Այսինքն կկորցնեն այն ամեն ինչ, ինչի համար իրենք իշխանության են գտնվել։ Այո, այսինքն մարդկանց միակ նպատակը եղել է փողի կուտակումը, այդ փողը կուտակել են արևմուտքում, ամ փողը չի լինի, ամ իշխանությունը չի լինի, համ Հայաստան չի լինի, համ Հայաստան չի լինի։ Այո, հիմա առաջարկի մասին, հա, մենք դեռ գիտենք օրինակ ուսակցությունների մասով, թե ինչ կապիտալ էլիտի դերունի ուսակցությունները կանան ազատ լինեն, մի բան հասկանալի է, որ այդ առաջ թվարկման ժամանակ էլ խոսեցին, որ Հայաստանում չկա ազատ մամուլ, ազատ հասարակական կյանք, որտեղ փողը ազատ չէ, այսինքն կապիտալը ինքը ապօրինի այդ ապօրինի պատմությունների տակ կքած չի կարողանում ազատ տեղաշարժանել, այսինքն մարդը ունի մի քանի միլիոն դոլար, գուցե տասնյակ միլիոն դոլար, բայց ինքը չի կարող որոշել, թե տասնյակ միլիոն դոլարները քաղաքական ինչպիսի դրսևորում կարող են ունենալ։ Մենք ունենք GG-ի օրինակը։ Այո, որ GG-ն հիմա վերացրեցին, որովհետև GG-ն ինքնուրույն տեսակետ հայտնեց, ինքը դեռ չի ֆինանսավորել որևէ մեկին, տեսակետ հայտնեց։ Այո, եւ մենք տեսնում ենք այստեղ խնդիր է։ Մենք արձանագրում ենք, որ միջև կապիտալի օրինականության հարցը չլուծվի, Հայաստանում այս շրջապտույտը անընդհատ կրկնվելու է, մարդիկ գալու են, ժողովրդին համոզեն, խոսեն թալանից, թալանի անթույլատրելությունից, ստանան վստահություն, հետո կան այդ թալանչիները այդ պայմանավորվածություն ձեռք բերեն, մի մասը դառնա Լֆիկից Սամվել Ալեքսյանն, մի մասը թալանչից խոշոր կապիտալիստ կամ գործարար, այն մի մասը ընդհանրապես չերևա էկրաններին քրեական պատմություններով դուրս մնան, քանի դեռ իրենք քաղաքական ինչ-որ ակտիվություն չեն ունեցել։ Հիմա, քանի որ երեքս էլ ներկայացնում ենք քաղաքական շարժում եւ այս իմաստով կարծում կարևոր է նաեւ առաջարկանել, հա, մարդիկ կարող են լսել, ասել, լավ, դե մինչեւ 18 թիվներ էս իշխանություններ ընդդիմություն եղած ժամանակ քելոք բաներ խոսում, առաջարկներ անում, որը պիտի լինի առաջարկի ժողովուրդ, ինչպես լուծել կապիտալի օրինականության հարցը։ Մի կողմից պարզ է, այդ մարդիկ, ովքեր թալանել են, նրանցից եթե փորձես ամբողջը խլել, իրենք կվտանգեն պետության անվտանգ, այսինքն փողերը կդնեն, որ պետությունը ոչնչացնեն նաև։ Մյուս կողմից, եթե այդ հարցը չլուծես, նշանակում է դու ինքդ ես գնալու այդ թալանչիների հետ պայմանավորվածություն, դու հարստանալու ես, ժողովուրդը շարունակելու է նույն վիճակում մնալ, հա, եւ այդ շրջապտույտը շարունակվում է։ Ոնց անել դուրս գալ այդ վիճակից, բայց այնպես, որ ժողովրդական մի ասացված կա, որ եւ գայլերը կուշտ լինեն եւ ոչխարներն անվնաս։ Ուրեմն անհնար է այդ տալը։ Ուրեմն Վրաստանում շատ հետաքրքիր օրինագիծ է պատրաստվում։ Ընդհանրապես Վրաստանը վերջերս շատ փայլուն քաղաքականություն է իրականացնում եւ այդ օրինագծեր արտասահմանյան ազդեցության լրտեսներ, այդ գեյ պրոպագանդայի դեմ այդ օրինագիծը եւս մի քանի օրինագծեր կան, որոնք հերթի մեջ են։ Օրինագծերից մեկը հետեւյալն է։ Ուրեմն Վրաստանը պատրաստվում է օրենք ընդունել, որ բոլոր այն մարդիկ Վրաստանի քաղաքացիներ եւ ոչ միայն Վրաստանի քաղաքացիներ, այլ երկրի քաղաքացիներ, եթե իրենք ունեն օֆշորներում գումարներ, առանց որևէ հարկ մուծելու եւ առանց որևէ բացատրություններ տալու, թե այդ գումարները որտեղից են, իրենք կարող են այդ գումարները փոխանցել Վրաստանի բանկեր եւ օրինականացնել։ Այսինքն այն օֆշորները ընդհանրապես Բրիտանիայի վերահսկողության տակ են ստեղծվել եւ բնականաբար նաեւ Միացյալ Նահանգների, բայց հիմնականում Բրիտանիայի վերահսկողության տակ են։ Այսինքն այդ անօրինական մեծ մաս անօրինա գումարները գալիս են, քո վերահսկողության տակ են գտնվում եւ դու համ այդ գումարներն ես օգտագործում, համ այդ մարդկանց ես վերահսկում։ Հիմա Վրաստան ասում է, այդ գումարները բերեք, մեզ մի բացատրեք որտից է։
փոխանցեք, նաև Հայաստանի քաղաքացիները, Ռուսաստանի, եսի Մոզամբիկի, եւ մենք օրինականացնում ենք, այսինքն իր էլիտան առաջի հերթին, բացի նրանից, որ գումարներ է բերելու, հանում է շանտաժի տակից իր էլիտան։ Սա մի ճանապարհ է, որը օրինակ կարելի է անել։ Մյուս ճանապարհը, օրինակ, մեր քաղաքացիները պետք է հասկանան, որ օլիգարխների ստեղծված կուսակցություններ Հայաստան չպետք է լինեն եւ իրենք դրանց չպետք է քննարկեն։ Լավ, մենք դա առանձին կխոսենք։ Եվ էլի հարցեր կա, այսինքն շատ կարևորագույն հարց է հանրությունը հաշտեցնելու, կարմիր գիծ քաշելու, որ այսուհետ ամեն ինչը լինելի է օրինական։ Իսկ բացատրեմ, ասում եմ դեղի փող չունի երեխայի համար, ասում եմ, որ այն հարուստը իրանից չի քանան։ Շատ լավ հարց է, քանի տափ փող ասել, ես կասեմ, հետո Երևանը կշարունակի։ Նայեք, մարդկանց պետք է ասել, որ այդ կարմիր գիծը պետք է քաշվի, այսուհետ ով ինչ ունի օրինական է, եւ այսուհետ օրենքով ամեն ինչ լինելու, բայց այն հարցը, որը դու տալիս ես, մարդկանց մոտ կա բան, զգացողություն, գիտեք, ես գողացած եմ, դուք օրինականացնում եք, իմ երեխաները սոված են դպրոց գնալու, ասենք կոշիկ չունեն, բարձբուն իմաստով չունեն շատերը, այդ դեպքում այդ հաշտեսման ծրագիր կարելի է իրականացնել։ Օրինակի համար հիմնադրամներ կարող են ստեղծվել Գյումրիի, ասենք, երկրաշարժի տուժածների, բանակի այն երեխաները, որոնք հայրերը բանակում զոհվել են, կամ ովքեր որ վիրավորները, որոնք հաշմանդամ են դարձել եւ այլն, այդ ազգային հաշտեսման հիմնադրամներ ստեղծեն, եւ այն մարդիկ, որոնք գիտեն իրենք վտանգի տակ են, իրենց հանրությունը ատում է եւ այլն, իրենք գումարներ փոխանցեն ինչ որ տարիներով, այսինքն ոչ ոք չի գալու իրենց ձեռքից բռնալ գանձելու, հա, գումարները մուծեք, դա կլինի հաշտեցման հիմնադրամները։ Ա ուրեմն արկադրանքի գործը ես ուղղակի ավելացնեմ, ասում, սա կարելի է բարթացնել, ավելի լուրջ մեխանիզմներ ստեղծել, կամ թող Երևան դասի, բայց սա ես ուղղակի առաջնային տա։ Մի դրվագ է ներուսում բանդանը, մենք կարծեմ ես ձեր առաջարկը մի անգամ քննարկել ենք շահման համառությամբ։ Ես կարծում, երբ որ դու դնում ես կամավորության սկզբում, այսպես ասեմ, բարեգործության տրամաբանություն, այդտեղ հաշտեցումը կարող է չստացել, որտեղ հանրությունը կարող է կարծել, որ նա թալանացի իրական մասը չի տվել։ Այս մարդն էլ էս տվող կողմն էլ համարելով, որ ոչ թե թալանը չի եւ մուծվում է պետության, բարեգործությունն է։ Բորոժան, ես ուղղակի հարցին պատասխանեմ, որտեղ կա համաշխարհային փորձ։ Ստեփանը ասեց Վրաստանի այդ փորձը, ես ուղղակի ավելացնեմ, ինքը ճիշտ ասեց, որ իսկապես Վրաստանում այդ փորձում են օֆշորներից, Վրաստանի ոչ միայն Վրաստանի քաղաքացիներ, ընդհանրապես օֆշորներից բոլոր հնարավորությունները այդ գումարները բերեն Վրաստան, եւ ասեմ ձեզ, որ ուղղակի մեր ընթերցողներին էլ ասեմ, որ Հայաստանում այլևս բանկային գաղտնիք հասկացողություն գոյություն չունի, իսկ Վրաստանում բանկային գաղտնիք գոյություն ունի։ Ասեմ նաեւ քաղաքացիներին, որ Վրաստանը այն աստիճանի լիբերալ երկիր է, որ Վրաստանում ցանկացած գործարք դու կարող ես անել ոչ միայն դոլարով, եվրոյով, ռուբլիով, միգուցե դա կարող է շատ ավելի զարմանալի թվալ, բայց իրանք չեմ պարտադրում, որ բոլոր գործակները միայն լարիով լինի։ Ես ուղղակի ասում եմ, կարող է վիճելի լինի, բայց իրանք կանխամտածված գնացել են լիբերալիզացիայի, որպեսզի կարողանան, Ստեփան ասես, թակարդից դուրս բերեն իր ամբողջ վերնախավի գումարները։ Սա շատ կարևոր խնդիր է։ Երկրորդը, Ստեփանի ասած հիմնադրամները, սա ինչ որ ինքը ասում է, դա համաշխարհային փորձ կա, դա լավագույն փորձ է, դա Հարավային Կորեայի փորձն է։ Հարավային Կորեայում կար ռազմական դիկտատուրաների ժամանակաշրջան, որտեղ ռազմական դիկտատուրաների ժամանակ ձևավորում էին օլիգարխիկ համակարգեր։ Այնու ասած Samsung-ները, բաները, դրանք ժամանակին, այսպես ասած, այդ ասած սկզբնական կապիտալի կուտակման թալանչիներ են եղել, հա։ Իրանք ինչ որ, իրանք չէին կարող, օրինակ հիմա Հայաստանում Փաշինյանը կանխանցուն ինչ ասում, ասում է Բորիժը, թե դու թանալես ես քան, դու չես կարող ապացուցես, թե ես փորձեցա քո փողը, 25%-ը քեզ ես թողնում, 70%-ը բերում ես ինձ ես, այսինքն դու պաշտոնապես հայտարարում ես, որ դու գող ես, հասկանում ես, չէ՞, դու քո պեչատը դնում ես, որ դու գող ես, ապացուցման բեռը դրված է, ապացուցման բեռը քո վրա, այսինքն դու չես կարող ապացուցես, դու ավտոմատ դառնում ես գող, 75%-ը տալիս ես պետությանը, 25%-ը քեզ ես թողնում, սա ասեմ, նու ոչ միայն անգլերենության, ինք մարդկային հոգեբանության էլ տարական պատկեր, եթե նույնիսկ իրանք ասեին, որ 99%-ը քեզ թող, 1%-ը բեր ինձ, բայց գրի քո ճակատին գող, դու կյանքում չէիր համաձայնվի դա անել, որտեղ դա դաջված կա այն բանի, որ դու փաստացի անօրինական հանցագործ ես, ոչ մի մարդ իրեն այդպես չի ընկալում, ամբողջ աշխարհում դա ընդունված բան է։
Այսինքն այս մարտիկ ինչ որ առաջարկել են, սա տեղիդության, անգլերեն թե հիմարության արդյունք է, որտեղ այս մարտիկը թե համաշխարհային փորձ ուսումնասիրել, ապա կհասկանային, որ սա այլ ձև կա, որն այդ ձևը Հարավային Կորեայում այդ մարտկանց ինչ առաջարկեցին, ձևավորեցին տարբեր ուղություններով հիմնադրամներ։ Կոսած երբ որ ասում ես թե ճիշտ է, դա բարեգործական հիմնադրամներ էին, դրանք չէին կոչվում պարտադիր հիմնադրամներ, բայց գործնական իմաստով դրանք պարտադրված հիմնադրամներ էին։ Այսինքն մարդը ինքը ինքը անվանական հիմնադրամներ էին։ Երբ որ դու անվանական հիմնադրամներով սկսում ես, օրինակ իրանք ունեին, ասենք, հիմնադրամներ կոնկրետ զինվորականների համար, հիմնադրամներ կոնկրետ բաների, մանկահասակների համար, հիմնադրամներ ուսանողների համար, հիմնադրամներ, չգիտեմ, ազգային փոքրամասնությունների համար, դա արդեն կուլտուրայի մեջ մտած բան էր, եւ մարդիկ, երբ որ այդ հիմնադրամներից տալիս էին այդ գումարները, դրանք իրանք լավ էին զգում, որտեղ իրանք հասկանում են, որ իրանք մաքրվում են դրանով, երբ որ դու անընդհատ եւ դրանք փոքր գումարներ չէին, հասկանու՞մ եք, ոչ մեկ չէր ասում, որ դու գող ես, բայց երբ որ դու տալիս ես այդ մարդուն հնարավորություն, որ ինքը արդեն դրսևորվի բիզնես դաշտի մեջ, Հայաստանում դրսևորվում մարդիկ X ժամանակաշրջանում կուտակել են կապիտալ ապօրինի, ասենք ենթադրենք ստեղծում հիմնադրամներ, ո՞նց ես դու մարդուն համոզել, որ դիմադրում պիտի փոխվի։ Բացատրեմ, այտես նույնիսկ եմ կրկնում, վերում եք Հարավային Կորեայի օրինակ, բայց մշակութային տարբերություն կա։ Չէ, բայց կներեք, մի հատ բան ասեմ ձեզ, էլի ընդհանրապես մենք անկես լինենք, դասական դեմոկրատական համակարգ Հայաստանում 30 տարի չի եղել, եւ մոտավորապես 30 տարի չի լինի, ինչի չի լինի, որտեղ սա առանձին թեմա է, բայց ես ուղղակի ես ուզում եմ բառացի մենք պատկերացնենք, ոնց է միջավայր համակարգը հանչում է, ես ուղղակի մատ ավելացնեմ, ասում եմ ախպեր ջան, ասենց հիմնադրամ կա, գնաս, տեսեք, ես մի հատ ուղղակի մատ ավելացնեմ, իմ ավարտեմ իմ ասածս, տեսեք, որպեսզի մենք ունենանք դասական դեմոկրատական համակարգ, մենք պետք է ունենանք կատարյալ կապիտալի շուկա, կատարյալ աշխատուժի շուկա, մենք պետք է ունենանք պրոֆիտություններ, պրոֆիտությունները պետք է ձևավորեն ցախ ուժ, այդ ժամանակ դա արդեն քննարկման հետագա քննարկման ժամ, այդ ժամանակ երբ որ մենք այդ բաները ունենանք, մենք այդ ժամանակ նոր կունենանք դեմոկրատական համակարգ, եւ քո ասած պարտադրանքը չի լինի, այդ պարտադրանքը այդ ժամանակ կարող լինի էթիկական բնույթ կարա ունենա, բայց քանի որ այդ համակարգը չկա, ցանկացած մարդ հասկանում է, որ Հայաստանում մոտավորապես 20-25 տարվա մեջ մենք կարող ունենանք հիբրիդային դեմոկրատական համակարգ, այսինքն լուսավոր չի լինի, դա մի անշնակ է, դա չի կարա չլինի, դա չի կարա չլինի, դա չէ չէ չէ, էթիկական բանի մասն է, որ մենք ապրում ենք մի երկրում, որպես երկրի առաջին դեպքը հարաբարական ստումա չեն համաչում, այսինքն Բորի ջան, ես նա բան ասեմ, եթե դու երկրում ձևավորում ես մի մտնելորդ, որտեղ գնում է մրցակցություն, թե ով ինչ բարեգործական մտնելով կարա ինքը դրսևորվի եւ ինքը իր լեգիտիմությունը բարձրացնի, դու այդ մտնելորդը պիտի տեսնես, որ դու հասկանաս, այդ մտնելորդը ձևավորում են իշխանությունները, այդ մտնելորդը ձևավորել են Հարավային Կորեայում, այդ մտնելորդը ձևավորել են Ճապոնիայում, այդ մտնելորդը ձևավորել են Թայլանդում, այդ պրոցեսը գնացել է այդ Լատինական Ամերիկայի երկրներում, տես չի, որ բոլոր երկրները բյուրեղա երկրներ են դարձել, եւ սկզբնական կապիտալի կուտակում ոչ մի չի եղել, այդ նույն մտնելորդը եղել է նաեւ Լեհաստանում, սա ինչի մասն է խոսքը։ Հա, բարի, ինչ որ Երևանը ասում է բարոյական մտնելորդի մասին, շատ կարևոր է եւ դա շատ գործուն է, ազդեցություն ունի, բայց կա այլ բան, մենք ինչի սկսեցինք մեր խոսակցությունը, որ այդ մարդիկ նախ իրենց շրջապատում հասարակ մարդիկ, աղքատ մարդիկ իրենց ատում են, հա, դա բնականաբար ազդում է իրենց վրա, եւ իրեն գերի են դրսում, որտեղ մենք դրսում, ինչի են մարդիկ իրենց գումարները տանում արևմուտք, որտեղ արևմուտքում կար սեփականության իրավունքի պաշտպանվածություն, անձեռնմխելիություն, որը հիմա արդեն չկա, որ արդեն գոյություն չունի, եւ երկրորդ իրեն գտնվում են շանտաժի տակ, հա, դրսի շանտաժի տակ են գտնում, հատկապես են պետական ծառայողի գործիչները բարձր, որոնք ունեն գումարներ, հիմա այդ մարդիկ այդ մեխանիզմի մասնակցելով իրենք ազատություն են ձեռք բերում, այսինքն եթե իրենք հիմնադրամներին գումարներ են մուծում, այսինքն իրենք դառնում են լիգիտիմ, եւ դրսից են անկախ լինում, որտեղ իրենց գումարները արդեն պաշտպանված չեն, եւ հանրությունը իրենց տալիս է ամնիստիա, այդ գումարները պետքա դրսից վերվեն, այդ գումարները եթե չի վերվում, այդ եմ ասում, միանշանակ այդ եմ ասում, լուծուն չկա, բարի, բացատրում եմ, Հայաստանը չի համորում, մենք համարվում կապորինի այսպես, Հայաստանը, ուրեմն երբ որ ասում է գումարները բերեք, Հայաստանը ապահովում է այդ գումարների անվտանգությունը, եթե այդ գումարների մի մասը գնում է հանրային
այդ հիմնադրամներին հանրությունը արդեն ճանաչում է լեգիտիմ եւ պետությունը արտաքին վերահսկողությունից դուրս է գալ, նաեւ հանրությանը պետք է բացատրել, որ գիտեք, եթե քու վերնախավի մի հատվածը վերահսկվում է դրսից, դուք տարածքներ եք կորցնում, դուք կարող եք պետություն կորցնեք, այլ նաեւ այդ մտնողը հանրությանը պետք է բացատրել նաեւ հիմնադրամներ ձևավորվելու ճանապարհով։ Ինչու՞ էս որ Պուտինը ասում էր, որ ես առաջարկում եմ դուք ձեր փողերը բերեք Ռուսաստան, որտեղ վաղը խնդրեմ եք ունենալու։ Դա շատ հետո մի բանը ստեղ ուղակի ավելացնում, տեսեք, դա կարանի այն իշխանությունը, որ կունենա հարաբերական լեգիտիմություն։ Տեսեք, օրինակ ինչի Վրաստանում դա հաջողվեց, որտեղ Իվանիշվիլին փողը աշխատել էր Ռուսաստանում, Վրաստանում ինքը լեգիտիմ գործարար էր, հա, եւ լեգիտիմ գործարարը կարողացավ ձևավորի լեգիտիմ իշխանություն, այսինքն վրացական հասարակության տեսակետից ինքը լեգիտիմ իշխանություն է, որտեղ ինքը որտեղ Իվանիշվիլին իր վրացներին չի թալանել, վրացներին չի թալանել, այսինքն իրանք ունեն, անգամ ես մի բան եմ ասեմ, իրանք ունեն մոտավորապես 5-6 հատ միլիարդատեր վրացիներ, որոնք աշխատել են Վրաստանում, Ռուսաստանում, Ղազախստանում, բան։ Տեսեք, օրինակ Բադրի Պատսիսկաշվիլին ինքը չկարողացավ այդ խնդիրը, որտեղ ինքը Վրաստանում որոշակի աշխատած խնդիր կար, ինքը պրոբլեմ ուներ։ Այսինքն այն մարդիկ, որոնք դրսում են աշխատել, այդ մարդիկ կարող են ուղղակիորեն այդ խնդիրը կարողանան օգնել լուծել եւ միայն այդ դրանով հնարավոր լինի մաքսիմալ լեգիտիմ իշխանություն ձևավորել։ Այլ տարբերակ ուղղակի գործություն չունի։ Երևանը Վրաստանը շատ լավ գիտի, եթե չեմ սխալվում, 2 միլիարդ գումար Իվանիշվիլի դրսում սարեց 7 միլիարդից 2 միլիարդը ամերիկացիները սարեցրել են որպես պատիժ Վրաստանի այս քաղաքականության համար։ Եվ իրանք ասում են, որ եթե դու փոխես քաղաքականությունը, ոչ միայն 2 միլիարդը կստանաս, այլ այդ 7 միլիարդը կարող ես կրկնապատել։ Հիմա նայեք, Իվանիշվիլին ինչ ասում, ասում է՝ իմ երկրի անկախության համար ես պատրաստ եմ այդ 2 միլիարդը կորցնել, որովհետև իմ հայրենիքը դրանով դառնում է անկախ։ Այսինքն, եթե քու վերնախավը ինքը անկախ չի, քու երկիրը չի կարող անկախնել։ Այս որ այս անձը, որ հիմա վարչապետ ասում է Հայաստան ուզում են ծայրագավառ սարքել, ինքը այս օրենքները մցնելով քակակոր ինքը հայտարարել ծայրագավառ, եւ երբ որ խոսում ենք երկրի անկախության մասին, մեզ դիտողները պետք է շատ լավ հասկանան, երկրի անկախ այն ժամանակ, երբ որ քո որոշում ընդունողները պաշտպանված են եւ անկախ են, երբ որ քո որոշում ընդունողները անկախ չեն, քո երկրի չի կարող անկախ լինել։ Ես ես քննարկման արդյունքում հիշեցի տատիս հայտի խոսքերից մեկը, ասում է, շներն են, բայց հարևանի դռանն են հաճում։ Հիմա այդ օլիգարխները, նախկին պաշտոնները, որոնք Հայաստանում են փող աշխատել, արևմուտքի դռանն են հաճում եւ ստիպած են հաճում։ Ստիպած են, ուրիշ տարբերակ չունեն, այո։ Մենք պետք է գտնենք տարբերակ, որպեսզի իրենց հաճացնենք մեր դռանը։ Այո։ Կոպիտ եմ ասում, բայց ձևակեր, որտեղ պետության ապագայի մասն է խոսքը։ Միանշանակ, միանշանակ։ Պետք է կտրուկ որոշումներ լինեն։ Պետք է այնպեսի լուծում լինի, որ համ ժողովրդին բավարարի, համ իրանք չզգան, որ իրանք այդպես ասած գողի կարգավիճակ ունեն։ Դա շատ այդ խնդիրը լուծվել հնարավոր է լուծել, նույնիսկ եմ ասում Բորիս ջան, այդ պրակտիկան և հարավային Կորեայի և Ճապոնիայի, այն միանշանակ դա կա, դա խնդիր չկա։ Բայց կարծում կարևոր պայման պիտի լինի նաև եկող իշխանության համար, որ այդ մարդկանց ասի, այո, մենք ձեզ ձեռք չենք տալ, դուք այդ գումարները բերեք, մենք կհաշվենք պետության ինչքան եք տալիս, բարեգործություն ինչքան եք անում, բայց մի տարբեր գիծ էլ կա, դուք այլևս երբեք պետական պաշտոն չեք զբաղեցնում։ Պարզ է, միանշանակ։ Դուք այդ պաշտոններում ուրիշ բանով եք զբաղվում։ Այո։ Շնորհակալ եմ։ Անայք հետաքրքիր քննարկման համար, ես իհարկե ստեմ իրական օրակարգի ֆորմատով Պարոն Երվանդ Բոզյանի եւ Ստեփան Դամիդյանի հետ քննարկում էինք կապիտալի եւ սեփականությամբ եւ պետությունում նրանց ունեցած դերի մասին։ Հաջորդ քննարկմանը մենք խոսելու ենք կուսակցությունների մասին եւ թե ինչու են կուսակցությունները այդքան դեգրադացված հայկական իրականությունից։ Տեսցուկը հանդիպում ենք։